Արտամարնային բեղնավորումը բավականին թանկ հաճույք է։ Այդ պատվերի ծրագիրը արդեն մի քանի տարի է, որ գործում է Հայաստանում։ Դու գենետիկ թեստավորում եք անում, նայում եք այս սաղմը, չգիտեմ, այս սաղմը արդեն այս հիվանդություն ունի, այս սաղմը չունի, այս սաղմը դաուն չունի, պատահու չունի։ Նաև կան հետազոտություններ, որը փաստում են, որ IQ ինդեքսն ավելի բարձր։ Բնությունը, որ ասացինք, վերևից տկած ունի հասարակական նորմերի վրա։ Եվ որ մեզ դիմում են շատ երիտասարդ աղջիկներ, ես իրանց խորուրդ չեմ տալի սառացնել ձվաբջիջ։ Ոնց է մարդը ընտրում, ում սերմով այդ Ապլադետ Վարյանյան տեղի ունեն այս։ Դոնորները պաշտպանված են այդ օրումով, իրանց մասին ինֆորմացիա Հայաստանում, մենք իրանք չունենք տրամադրենք։ Ասում են աշունը ցուրտ է լինելու, բայց ես գիտեմ մի հատ վայր եւ երկու օր, որտեղ լինելու է շատ ջեր միջավայր։ Դա նոյեմբերի 16 եւ 17-ն են Մերիդիան Expo կենտրոնում, որտեղ անցկացվելու է գալակտիկայի ամենամեծ բժշկական միջոցառումը՝ MedMeet 2024-ը։ Ինչա սպասվում մեզ միջոցառման ընթացքում։ Հնարավորություն է ծանոթանալ բժշկական կենտրոնների ծառայություններին, լավագույն բժիշկ մասնագետներին, նորագույն սարքավորումների հնարավորություններին։ Լինելու են հետաքրքիր առաջարկություններ եւ խաղարկություններ։ Լինելու են հետաքրքիր մրցույթներ եւ բազմաթիվ նվերներ, լինելու են մանկական գոտիներ, լինելու են մայրական եւ հայրական դպրոցներ, ուսանողների համար խաղարկվելու է 1 տարվա ուսման վարձի փոխհատուցում, մասնակիցների համար խաղարկվելու են անվճար հետազոտություններ լավագույն բժշկական կենտրոններում ու գաղտնիք բացեմ, ասում են վերջին iPhone-ն էլ են խաղարկելու։ Մենք էլ ենք ընդեղ լինելու դոկտոր Ռումի ամբողջ թիմով գտնվելու ենք Մերիդիան Expo կենտրոնում MedMeet 2024-ին։ Դու էլ կարող ես գալ, ուղղակի պետքա նկարագրության բաժնի լինքով գրանցվել։ Մուտքը անվճար է, զուտ խնդրում ենք նախապես գրանցվել։ Դե ինչ այսքանը, հա մեկ էլ մոռացա ասել, ընդեղ լինելու է նաև գիտական մաս հատուկ բժիշկների համար, բայց դրա մասին խոսանք նաև մեր story բաժիններում, ինչպես նաև MedMeet 2024-ի Instagram-յան story բաժիններում։ Այմա հաջողություն։ Ողջույն սիրելի ընկերներ, դուրսը սեպտեմբերն է, ես դեռ չգիտեմ այս հաղորդումը նայելու ընթացքում դուսը անձրևը, ամպրոպ, արևը, թե ուրիշ որևէ եղանակային պայմաններ, այսօր շատ ունիկալ, ֆանտաստիկ հյուր ունենք մեր տաղավարում, մարդ, ով որ առաջիններից էր, ով սկսեց Հայաստանում զբաղվել արտամարունային բեղնավորմամբ, մարդ, ում օգնությամբ այդ երեխեքը, որ ծնվել են այս տարի, արդեն դպրոց են գնում, մարդ կան, երեխեք կան, արդեն համալսարան են ընդունվում, ու երևի ամուսնանում են, իրանք իրանց երեխեքին են ունենում, շատ մեծ ճանապարհ անցած բժիշկ ռեպրոդուկտոլոգ, Վիտրոմեդ ընկերության չէ, Վիտրոմեդ հիվանդանոցի կլինիկայի տնօրեն Քրիստինա Ռոբերտի Մելիքյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք, բժշկուք ջան։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ, մեր համար էլ շատ կարևոր, որ դուք ստեղ եք, որովհետև արտամարունային բեղմնավորումը այն թեման է, որը ասես պատված է լիքը միֆերով, շատ ցավոտ թեմա է մարդկանց համար, շատ կարևոր է, որ անընդհատ խոսացվի դրա մասին, մարդիկ ավելի պատրաստված մոտենան նմանատիպ խնդիրների բուժմանը։ Դե սկսենք ոնց որ, ես ավանդական հարց ունեմ, որ միշտ տալիս եմ, ինչի որոշեցիք բժիշկ դառնալ ու որն էր պատճառը, որ հենց ընտրեցիք գինեկոլոգիան, հետո ռեպրոդուկտոլոգիան ու հետո խոսենք վիտրոմեդից արդեն։ Ճիշտն ասած, սկզբից որոշել էի դառնամ երաժիշտ եւ սովորում էի կոնսերվատորիայում, եւ երբ որ տեղափոխվեցինք Թիվլիզից Կրասնոդար, այնտեղ կոնսերվատորիա չկար եւ առաջացավ միտք փոխել ուղղությունը եւ ընդունվել բժշկական ինստիտուտ։ Բժշկական համալսարան ընդունվեցի եւ կարմիր դիպլոմով ավարտել եմ։ Կուբանի բժշկական Նասիեդինը։ Նասիեդինը։ Ես էլ եմ ընդեղ ավարտել, դա ասեմ էլ, եւ մեր արդինատուրա եմ ուսավորել։ Ալիմա մատեր, շատ սիրում եմ այդ ինստիտուտը, քանի որ շատ մեծ գիտելիքներ են տալիս եւ շատ մեծ պրակտիկա ստուդենտներին։ Երբ որ ավարտեցի համալսարանը, որոշեցի դառնամ գինեկոլոգ, ակուշեր գինեկոլոգ, ընդունվեցի արդինատուրա, ավարտեցի, բայց այդ ընթացքում որոշեցի նաև սոնոգրաֆիա սովորեմ եւ ընդհանրապես ճարագայթային դիագնոստիկա, եւ ընդունվեցի մյուս արդինատուրան, արդեն ճարագայթային դիագնոստիկա։ Երբ որ ավարտում էի, պրոֆեսորը, որ ընդունում էր քննությունը, լիքը հարցեր տվեց ֆիզիկայից, ուլտրաձայնի ֆիզիկայից եւ այլն, եւ շատ տպավորված էր, ճիշտն ասած, իմ պատասխաններով,
քանի որ ֆիզմատն էի ավարտել եւ ֆիզիկայից բավականին ուժեղ էի, ինքը շատ զարմացած էր եւ առաջարկեց աշխատանք։ Երբ որ առաջարկեց աշխատանք, ես չէի պատկերացնում ինչով պետք է զբաղվեմ, բայց ուղեց ինձ մի կենտրոն, որը փնտրում էր գինեկոլոգ, ով ունի նաև սոնոգրաֆիայի նավկներ, որպեսզի դարձնեն ռեպրոդուկտոլոգ։ Այդ նորարարությունը էր երևի ժամանակներում։ Դա 23 տարի առաջ։ Ճիշտն ասած, երբ որ ես սովորում էի առաջի կուրսում, մի կոնֆերանսին տեսա դակլադ, որը կարդում էին Գերմանիայից ժամանած բժիշկներ էկոյի մասին, եւ ես այսպես ընկերուս հետ նստած, ճիշտն ասած, ապշած նայում էինք այդ ամեն ինչին, եւ մտածում էի, որ իհարկե դա երազանք է զբաղվել այդ ամեն ինչով, բայց անհասանելի է դա, ինձ թվում էր դա անհասանելի է ինձ համար, եւ երբ որ ես ուղակի որպես առաջի աշխատանք հայտնվեցի մի տեղ, որտեղ ինձ առաջարկեցին, որ դու պետք է դառնաս ռեպրոդուկտոլոգ, ես ճիշտ ասած իհարկե շոկի մեջ էի եւ իհարկե համաձայնվեցի։ Հետագայում արդեն երկար ամիսներ Մոսկվայում, ուրիշ քաղաքներում, Ֆրանսիայում եւ այդպես դառա ռեպրոդուկտոլոգ։ Իսկ ոնց հայտնվեցիք Երևանում ու ոնց ընդք որ կլինիկայում եք աշխատում։ Ես պրոստը Կրասնոդարի համար երկրորդ տուն ոնց որ լինի։ Հա, այնտեղ կար կլինիկա, որը կոչվում էր Կուբանսկի Մինցենսկի ցենտր։ Հա։ Որի գլխավոր բժիշկը Կազակովն էր, ինքը падգամավոր էր Մոսկվայում եւ ակադեմիկոս էր, заслуженный врач России։ Под его руководством это всё было, и ես իրան շատ շնորհակալ եմ, քանի որ ինքը ինձ կայացրեց որպես մասնագետ։ Եվ Կրասնոդարում 3 տարի անց ես արդեն աշխատում եմ որպես բաժնի ղեկավար ռեպրոդուկտոլոգիայի, եւ ոնց որ ամուսինս ասում, ոնց ես հայտնվեցի Հայաստանում, դա ռեպատրիացիա էր։ Իսրայելի օրինակ դուք։ Այո, ամուսնացա եւ տեղափոխվեցի Հայաստան։ Իսկ ոնց եկավ միտքը, որ կլինիկա է պետք հիմնել, հենց Վիտրոմեդը, ոնց ստեղծվեց այդ միտքը, որ լուրջ քայլ է, էլի, ան սեփական, եւ երբ որ ուրիշ բան, երբ որ դու ուրիշտեղ թեկուզ բաժնի ղեկավար ես ու ոնց որ պատասխանատվության մի ամբողջ բեռ տնօրինության վրա, բայց ուրիշ բան, երբ որ դու ես արդեն քո կենտրոնը հիմնում, ու ինչն էր դժվար Հայաստանում այդ քայլերը, որովհետեւ հայկական մենտալիտետը կարա նաև այդ ԱՄԲ-ն այդքան էլ հաջող չի ընդունում ինչև այսօր շատ-շատ ման, ու ավելի քիչ կան առաջ, բայց ես պատկերացնում ինչա կատարվել այդ ժամանակաշրջանում։ Երբ որ ես հայտնվեցի Հայաստանում, ես ղեկավարում էի մի մեծ հիվանդանոցի ռեպրոդուկտոլոգիայի բաժին, բաժնի վարիչն էի, բայց 3 տարի անց ես ամուսինս եւ ես որոշեցինք հիմնենք մեր կենտրոնը։ Չգիտեմ, դա երևի ցանկություն էր աշխատել քո ձևով եւ իրականացնել այն մտքերը, որը առաջացել են։ Հասկացա։ Հա։ Իսկ դժվար էր սկզբից, ասենք, մի բանը, ասում եմ, դժվարություններ կար այդ հիմնադրման բանը։ Երևի եթե ես լինեի որպես բժիշկ, ես այդ մտքերը չէի ունենա, բայց ավելի շատ ամուսնուս մոտ այդ մտքերը առաջացա։ Այդ բիզնես մոդելն իր մտքում է, հա, հասկացա։ Հիմա Վիտրոմետը տեղափոխվել է արդեն ավելի նոր շենքային պայմ, ես եղել եմ շատ-շատ սիրում շենքա, Դալմայի հարևանությամբ, հասցեն չեմ հիշում, էլ այդ ուղղությամ վրա։ Հա, այսի 10 դրոպեր։ Հա, այսի 10 դրոպեր կու դժվարան չէ, Դալմայի կողքն է։ Հա, շատ մեծ, սիրուն, լուսավոր վիրահատարաններով, իր ամենչով, շատ գեղեցիկ կենտրոնն է հիմնվել։ Այսինքն արտամարմնային բեղմնավորումը ինքը աճում է Հայաստանում, եթե չաճեր, կոպիտ ասած, տեղափոխման հարցը չէր բարձրանա, բժիշկների քանակի մեծացման հարցը չէր բարձրանա, չէ՞։ Ես հա ճիշտ եմ անցալում, բայց դրա հետ մեկտեղ Քրիստինա Ռոբերտովնա Հայաստանում արտամարմնային բեղմնավորման կողքը ձևավորված են բազմաթիվ միֆեր, որոնք գալիս են տատիներից, պապիներից, բժիշկներից, ցավոք սրտի, այդ ամենը ցավալի հարվածն է, որ դուք ստանում եք, կամ բոլորը ստանում ենք։ Եկեք մի քանի միֆ էլ իրար հետ ճաղջախենք մեր զրույցի ընթացքում, ու հետո ավելի խորքային մեր զրույցը շարունակենք։
Արտամարմնային չի նշանակում արհեստական, որտեղ ԱՄԲ բառը մարդիկ շատ ժամանակ արհեստական բեղմնավորում են բացատրում։ Ինչ արտամարմնային բեղմնավորումը, էքստրակորպորալ արտամարմնային բեղմնավորումը, դա այն process-ն է, երբ որ մենք այն process-ները, որը պետք է կատարվեր ներսում, կնոջ արգանդափողերում, արգանդում, մենք կատարում ենք դա դրսում։ Մենք ստանում ենք ձվաբջիջները, խթանում ենք ձվարանները, ստանում ենք ձվաբջիջները, իրենց դրսում բեղմնավորում ենք և աճացնում ենք սաղմերը։ Այդ ընթացքում ընտրվում են լավագույն սաղմեր, հիմա նաև ունենք հնարավորություն գենետիկորեն հետազոտենք սաղմերը և արդեն տեղադրենք լիովին առողջ սաղմ արգանդի խորոջ։ Աճի պրոցեսի մեջ մենք ոչ մի ձև չենք խառնվում։ Միֆեր են, որ երեխայի առողջությունը ինչ-որ կերպ վնասվում է, և 50 տարվա ընթացքում արտամարմնային բեղմնավորման ապացուցվել է, որ երեխաների առողջությունը, մտավոր, ֆիզիկական զարգացումը ոչ մի ձև չի տարբերվում սովորական երեխաներից։ Ես դեժե կասեմ հակառակը, դուք գենետիկ թեստավորում եք անում, նայում եք այս սաղմը արդեն այս հիվանդություն ունի, այս սաղմը չունի, այս սաղմը դաուն չունի, պատաու չունի, չգիտեմ, այս սինդրոմը չունի, այսինքն այդ ռիսկերը լրիվ զրոյացվում Նաև կան հետազոտություններ, որը փաստում են, որ IQ ինդեքսն ավելի բարձր IVF-ի երեխաների մոտ, բայց ես չեմ կարծում, որ դա ինչ-որ պրոցեդուրայի ազդեցությունն է։ Միգուցե ավելի սպասված երեխաներ են և ավելի մեծ ներդրումներ են անում ծնողները իրանց մեջ, ավելի ուշադիր են լինում և ավելի ինչ-որ մեծ բարձունքների են իրանք հասնում, բայց մտավոր, ֆիզիկական զարգացումը ամբողջովին նույնն է։ Դե այդ համար մեկ միֆներ, կոպիտ ասած արտամարմնային բեղմնավորումը ձեր համար սեքսն է փոխարինում, պացիենտի համար, հա, կարելի ասել բեղմնավորման պրոցեսն է փոխարինում, որը ինչ-ինչ պատճառներով սերմի վատվորակի, ձվաբջջի վատվորակի, օրգանիզմի որոշակի փոփոխությունների տակով ինքը չի ստացվում։ Երկրորդ միֆը այն է, որ արտամարմնային բեղմնավորումը բավականին թանկ հաճույք է, ինքը էժան հաճույք չի, բայց բուն հենց ուզում եմ դրանից խոսեմ, թե նոր Հովանես Արտաշեսիչի հետ անցյալ հաղորդմանը կանք, այդ դրանից ենք խոսում, թե որտեղ այդ գումարները ծախսվում ու համել մենք Հայաստանում հիմա ունենք պետպատվերի ծրագիր, այդ էլ ենք ուզում միասին զրուցենք, ինչ ա մտնում այդ պետպատվերի ծրագրի մեջ ու որտեղ ինչի ա, օրինակ, մի արտամարմնային բեղմնավորումը 2 միլիոն դրամ, որովհետև դա մեծ ծախսերի հետ կապված նաև աշխատանք է։ Պետպատվերի ծրագրից եկեք խոսանք նոր մնացածից։ Այո, պետպատվերի ծրագիրը արդեն մի քանի տարի է, որ գործում է Հայաստանում և պետպատվերի մեջ մտնում է նախնական ախտորոշումը, երբ որ զույգը դիմում է, ունի անպտղություն 2 տարվա ընթացքում, իրենք իրավունք ունեն օգտվեն պետական աջակցությունից և ախտորոշեն ինչու՞մ է խնդիրը։ Ախտորոշումից հետո մենք կայացնում ենք որոշում, որոշում ենք ստրատեգիան, ինչ է պետք կիրառել իրանց դեպքում։ Դա կարա լինի կոնսերվատիվ բուժում, օրինակ ուղորդել ձեզ, ուրոլոգին, անդրոլոգին և տղամարդու գործոնի դեպքում և խուսափել որևէ օժանդակ տեխնոլոգիաներից։ Մյուս դեպքերում, օրինակ, կիրառել օժանդակ տեխնոլոգիաներ, ներարգանդային սերմնավորում, թե արտամարմնային բեղմնավորում, դա արդեն ըստ ցուցումների։ Ինսիմինացիան։ Այո։ Մարդիկ ինսիմինացիա բառին ինձ թվում ավելի ծանոթ են։ Այո։ Եվ պետությունը աջակցում է և գումարային առումով փակում է հետազոտությունները և արհեստական սերմնավորման 6 փորձ և արտամարմնային բեղմնավորումը։ Եվ վերջերս ընդլայնել են այդ շրջանը։ Եթե առաջ մինչև 36 տարեկան են ֆինանսավորում արտամարմնային բեղմնավորումը, հիմա ֆինանսավորում են մինչև 40 տարեկան, նույնիսկ եթե ընտանիքում կա մի երեխա։ Այդ շահոյակապման է, որտեվ երկրորդային ապատկությունը շատ-շատ են։ Այո։ Եթե միֆերից խոսեմ, նաև մեր պացիենտների մոտ բավականին արտահայտված է այդ, այսպես ասած, օնկոպանիկան։ Հա։
մտածում են, որ եթե կիրառվում է ձվարանների խթանում, դա բարձացնում է օնկոռիսկերը եւ հետագայում այդ պացիենտը կարնչվի ինչ-որ օնկո հիվանդությունների հետ։ Բայց 50 տարվա փորձը մեր արտամարնային բեղմնավորման ցույց է տալիս, որ որևէ բարձրացում այդ ռիսկերը չկան։ Քանի որ հիմա 50-60 տարեկան են կանայք, ովքեր անցել են 20-30 տարի առաջ խթանում ձվարանների, իրանց մոտ չի դիտվում որևէ բարձրացում ռիսկերի։ Եվ չկա որևէ հետազոտություն, որը ապացուցելա, որ այդ ռիսկերը բարձրանում են։ Մանավանդ որ օնկոռիսկի գնահատելը ինքը բավական դժվար երևույթ է, որովհետև այդ նույն կինում խթանում են արա, գուցե ծխում է, գուցե ալկոհոլա չարաշահում, գուցե գենետիկ լուրջ խնդիրներ ունի։ Այսինքն մեր արտամարնային բեղմնավորումը այդ առումով անվտանգ է։ Երկրորդ բանը, որ ասում են արտամարնային բեղմնավորումից հետո չաղանում ես, կամ միֆը, որ մարդիկ ավել քաշ են հավաքում, որտեղ հորմոնալ ստիմուլյացիա են, կամ անպայման երեխեն պետք է կեսարյան հատումով ծնվի, որ ասում են մեր երեխեն էկոյով պետք է կեսարյան արվի։ Այս շատ ճիշտ ասած, ես իմ կարծիքն է, որ գիրանում են ուտելուց, ճիշտ ասած։ Եվ արտամարնային բեղմնավորումը որևէ ձևով չի բարձացնում այդ հավանականությունը, եւ քաշի բարձրացում երբեք չենք նկատում։ Հակառակը, երբ որ գալիս են արտամարնային բեղմնավորման, ես խորհուրդ եմ տալիս կարգավորել BMI-ը եւ կատարել խթանում, երբ որ BMI-ը 30-ից ցածր է։ Այսինքն մենք չունենք ճարպակալում, գալիսենք ավել քաշ կամ նորմայի սահմաններում, հա։ Դա շատ կարևոր է, քանի որ թեկուզ պրեպարատների ծախսը եւ դոզաները ավելի բարձրանում են ավել քաշի դեպքում։ Հա, որովհետեւ քաշ կախյալա դեղորայքը։ Միան, հա։ Նու ճարպը ինքը արոմատազայի աղբյուրը, տղամարդկան ցարկում եք ինք, առանց տղամարդ ու սենց մենք։ Այո, մանավանդ տղամարդկան։ Հա, տղամարդկան։ Ես չաղջեմ, ձեզ թվում, հա։ Հիմա ավել քաշ չկա, կամերան է չաղացնում։ Բայց ամեն դեպքում շատ կարևոր է, որ այս միֆերն էլ իրար հետ անցնեն։ Հետո վերջերս պացիենտ ինձ դիմեց, ես օրինակը բերեմ, 41 տարեկան տղամարդներ, 42 տարեկան կին։ Ասեր մի այդ խնդիրներ կային որոշակի շարժունակ, ասեցի շորջան, եթե ես սկսեմ ձեզ բուժել, երկար ժամանակ եք կորցնելու, գնացեք արտամարմնային բեղմնավորման որևէ մեթոդ թող ընտրվի ձեր համար, փորձեք, որովհետև տարիքը ձեր արդեն բավականին բարձր է, մենք բժշկությունը էյջիզմ, բնությունը էյջիզմ չունի, ինքը որոշակի ժամանակը հատված է տվել, համանավանդ կնոջը պետք չի փորձարկումներ անել, վիրահատել, վարիկոցել այդ տարիքում, հետո սպասել սերմը լավանա, Չիլավանը, կարանք էտ ամիջը, բայց դուք պետք է առաջի հերթին պայմանը պլանավորեք արտամարմնային բեղմնավորումը։ Հիմա նեղացան գնացին, հա, ու ուրիշ բժշկի իմ ընկերներից մեկի մոտ գնացել էին, ասել են մի անգամից էկոյի ա ուղարկում ես, մի անգամից ասում ա գնացեք էկոյի, ճիշտ է թե չէ, սենց ձեզ որպես ռեֆրակտոլոգ սենց հարցը տամ։ Իմ կարծիքով այո, դուք ճիշտ եք, ընդհանրապես ինձ համար տղամարդու գործոնը մի քիչ սենց էֆեմեր ինչ-որ պատմություն է, քանի որ կարելի է միանշանակ ասել, որ կա տղամարդու գործոն, երբ որ կա ազոսպերմիա և կամ սեկրետոր, կամ օբստրուկտիվ, ընդհանրապես բացակայում են սպերմատոզոիդներ։ Եթե սերմի մեջ կան բջիջներ, հնարավոր է հղվություն։ Նաև դա պարտնյորի հետ է կապված։ Նայած ինչ պարտնյորի հետ կարա լինի հղվություն։ Մենք իհարկե ասում ենք, որ ինչքան ցածր են տվյալները, հավանականությունը քիչ է։ Ինչքան հավանականությունն է քիչ, բայց թեորետիկի դա հնարավոր է։ Ես էլ եմ միշտ այդ նույն նախադասությունն ասում։ Ասում են, հիմա սեքսով զբաղվում ենք, ես ասում եմ, հա։ Կարո՞ղ դուք վաղը զանգի քասեք հղի ենք, ու ես դրա հետ կապ չունեմ, ոչին ուժումներ, ոչ առած անալիզները։ Այո, մենք դեպքեր ենք ունեցել շատ ցածր տվյալներով, երբ որ ցուցված է արտամարմնային բեղմնավորում եւ X-ի տարբերակով բեղմնավորում, նույնիսկ X-ի հետ արդեն, հա, շատ արդեն լինում է հղվություն։ Իհարկե իրանք մտածում են գնացինք Իսրայել, այդ զեյթուններից կերանք, դա օգնեց։ Ու ոնց որ բնությունը, որ ասացինք վերևից տկած ունի հասարակական նորմերի վրա, այդտեղ միած այնց հարց կա, որ հիմա
շատ աղջիկների կանած, որոնք ամուսնացած չեն ինչ-ի պատճառով բարձր տարիքում, մեկ ես էլ ծանոթներին խորհուրդ եմ տալիս անտիմյուլեր հանձնել, դուք էլ ֆոլիկուլը, այդ ֆոլիկուլը վերցնել, սառեցնել, դուք ինչ կարծիք ունեք այդ սոցիալական սառեցում ձեր մատնանշած տերմինը, ինչ կարծիք ունեք դրա մասին։ Ես շատ կուզեի, որ Հայաստանում մի բան ներմուծեինք, դա ռեպրոդուկտիվ չեքափն։ Են կանայք, ով աղջիկներ, ովքեր ասնում են 30 տարեկանին և մոտակա ժամանակ չեն պլանավորում հղիություն, ամուսնություն և այլն, պետք է այցելեն գինեկոլոգի, ռեպրոդուկտոլոգի և անեն ռեպրոդուկտիվ չեքափ։ Դա էլեմենտար անտիմյուլերի գարմոննա և սոնոգրաֆիանը, երբ որ մենք որոշում ենք անտրալ ֆոլիկուլների քանակը։ Այդ երկու հետազոտությունը մեզ շատ մեծ ինֆորմացիա կտա և մենք հասկանանք, արդյոք ինչքան ժամանակ ունի այդ աղջիկը, և երբ պետք է ինքը անհանգստանա և մտածի ձվաբջիջների սառեցման մասին։ Երբ որ մեզ դիմում են շատ երիտասարդ աղջիկներ, ես իրանց խորհուրդ չեմ տալի սառացնել ձվաբջիջ, որովհետև եթե ստատիստիկան նայենք, շատ ժամանակ իրանք ոչ էլ վերադառնում են, այդ ձվաբջիջների կարիքը իրանք չեն ունենում, բայց եթե կինը 30 անց է, ինքը պետք է մտածի ձվաբջիջների սառեցման մասին, և դա պետք է կատարվի մինչև 35 տարեկան, քանի որ 35-ից հետո որակական հատկանիշները արդեն փոփոխվում են, վատանում են, և արդեն սառեցումը այդքան էֆեկտիվ չի։ Դե ոնց որ ռեպրոդուկտիվ ֆունկցիան էտի երկրագնդի բնակչության ոչ միայն մարդ հարարած, էտի սկսած վիրուսներից վերջացրած, չգիտեմ, մարդկանցով, դինոզավրերով, որոնք չկային, շարժիչ ուժն է, ու ռեպրոդուկտիվ չեքափը ինքը շքեղություն չպետք է լինի։ Իրոք դուք սենց ասեցիք, ես սկսեցի մտածել, թե մանան մեր երկրի համար, որ մենք ունենք բնակչության հետ կապված, պոպուլյացիա հետ կապված լուրջ խնդիրներ, այդ շատ կարևոր քայլ կլինի։ Նույնը սերմի սառեցումը շատ ժամանակ մանան պատերազմող երկրներում մարդկանց սերունդը շարունակելու գաղափարի շուրջ այդտենց բանով ինքը շատ-շատ կարևոր է, ռեպրոդուկտիվ չեքափը հետ կապված մի քանի հարցել ձեզ ունեմ տալու։ Շատացել են աղջիկներ, ում անտիմյուլերը ցածր է 25 տարեկանում, 26, 30 տարեկանում, անտիմյուլերը հորմոնը, որ ցույց է տալիս ձվաբջիջը ինչ արտադրություն, քանակը, հա, ինչի հետ է կապված։ Այո, մենք վերջերս առնչվում ենք այդ անհասկանալի որոշ դեպքերում անտիմյուլերի իջեցման հետ։ Ֆակտորներից մեկն է, օրինակ, աուտոիմուն թիրեոիդիտը, որը ուղեկցվում է միգուցե ինչ-որ հակամարմինների արտադրությամբ, հակա օվարիալ, դա թեորիաներից մեկն է։ Նաև վիրատությունները, որը արվում է ձվարանի շատ դեպքերում անիմաստ, ֆոլիկուլյար կիստա են հեռացնում, շատ-շատ խնդալու են դա, և բավականին իջեցնում են օվուլյար պաշարը ձվարանների, անընդունելի է իհարկե, և ճարագայթումը և բուժումը ոնկոպացենտների։ Իհարկե ցանկալի է ռեպրոդուկտոլոգի հետ խորհրդակցել բուժումներից առաջ, քիմիոթերապիայից առաջ, և փորձել, եթե հնարավոր է, սառացնել ձվաբջիջներ։ Հենց այդ խնդիրների բախման հետ կապված մի քանի հարց տեխնիկական ձեզ տամ, ձվաբջիջ սառեցումը, օրինակ, վիտրոմետում ինչ արժի մարդիկ, հետաքրքրվում նաև կարող շատ մարդ կա մտածի շատ մեծ գումարը, մոտավորապես ինչ գնի սահմաններում։ 700-ից 800 հազար դրամ արժի սառեցումը, և հետագայում, երբ որ իրանք պահպանում են ձվաբջիջները, տարին իրանք վճարում են 60 հազար դրամ, և կարելի է պահել տարիներ, տասամյակներ, ես վերջերս մի հատ պացիենտ ունեի, սերմը սառեցրեցինք, հասանք ինչ-որ արդյունքի, ասի արի սառեցնենք, չենք կարելու պահենք, սա ասենց արհեստական ստիմուլյացիա ենք արել, սերմը պահեցինք, ասում է
Երեք զանգել է, ասում է, ինքը արդեն ամնում է, ասում է, դոկտոր, այս սառեցրած սերմը ինչ անեմ, սրոկը վերջանում եմ ուծում է, ասում եմ, ոչ գումարը կփոխանցենք, հեսա սառեցումը շարունակեն, մեր բկներից մեկում է, ասենց հիմա ասում եմ, դու հասկանում ես, թե քո մեռնելուց հետո դու կարաս երեխաննես, շատ խնդալու է, ու ռեալ էլ ինքը կարա մեռնի, բայց 100 տարի հետո իր երեխեքը նորից ծնվեն, այտենց հետաքրքիր ինչ-որ ֆիլմի կամ բանի գաղափար է, էլի, որ մարդը չկա, բայց իր երեխեքը նոր-նոր ծնվում են։ Այո, կամ կինը, որը սառեցրել է իր ձվաբջիջը, արդեն մենոպաուզայում կարա նորից ծնվել։ 60 տարեկան մայրիկ դառնա, հա։ Դե բժշկությունը, գիտությունը դա ամեն ինչը թույլ է տալիս։ Ստեղ ուրիշ հարց է առաջանում, որ խնդիրների ենք բախվում, երբ որ կա ազոսպերմիա սեկրետոր, դուք գիտեք ինքը շատ դժվար է բուժման ենթարկվում կամ ընդհանրապես չի ենթարկվում, որ սերմչա ու դու արդեն հարց ա գնում, նույն կանաց մոտ անտիմիլերնա ցածր կամ չկա, ստեղ հարց ա գնում դոնորական սերմի ու դոնորական ձվաբջի մասին, ու ստեղ շատ-շատ դժվար է մանավանդ հայ պացիենտի հետ աշխատելը, որովհետև մի պացիենտ ունի այդ խնդիր ունի Իսպանիայում իրաց խորհրդին տվել շուն պահել, ասել են դոնոր չեք ուզում շուն պահեք, հա, հա, ինչ որ հա, այսպես շատ բշտելով մարդկան իրենք դաս եկել էին, մի բան արեք, մենք մերն ենք ուզում, դու մարդուն բացատրում ես, էլի, օրինակ քո ֆոլիկուլո խթանի հորմոն նորմալից մի քանի անգամ արդեն բարձր է, քո օրգանիզմը փորձել է այդ պրոցեսը կարգավորի, չի ստացվել արդեն իր մոտ։ Ինչ կասեք այդ դոնորական ձվաբջիջների սերմերի մասին, մարդկանց ֆոնց ասենք, որ այդ երեխան մեկա ձեր երեխան էլի, ոնց է, կարող է ինչ-որ գենետիկ փոքր փոփոխություններ, բայց մեկա ձերնից մեկին կամ ձերն է, ձեր կրսկի տակ ալնելու։ Դեք հայերի մոտ ինձ թվում է շատ մեծ հոգեբանական խնդիրներ կա դոնորական սերմի եւ ձվաբջիջի հետ կապված։ Փորձում ենք աշխատել պացիենտների հետ, հոգեբանն է աշխատում, և գիտեք, իմ կարծիքով, եթե իրանք լիովին չեն ընդունում այդ փաստը, ոչ էլ պետք է այդ քայլին դիմել, և իմ փորձից ասեմ, որ եթե կինը չի ուզում կիրառել դոնորական ձվաբջիջ, ինքը ոչ էլ կըղեանը։ Հա, հասկացա։ Պետք է գալ դրան, պատրաստ լինել և լիովին ուզել այդ հղությունը։ Մեր կլինիկայում իհարկե շատ է կիրառվում, համ դոնորական սերմ, համ ձվաբջիջ, բայց դա ամենադժվար պացիենտներն են, ես կասեմ։ Դու միանշանակ, հա։ Հոգեբանական խնդիրները։ Իսկ ո՞նց է, ո՞նց է մարդը ընտրում, ում սերմով այդ ապլադետվարյանյան տեղի ունեն, այս թվում է հեռուստատիտողներին էլ հետաքրքիր կլինի, ինչ-որ անունն է իմանում Facebook-ն է նայում, թե ինչ-որ իմանում են, որ այս հասակի, այս կրթության մարդ է, այս սերմը, թե չգիտեմ ինչ հիվանդություններ ունի, այդ ամեն ինչ ո՞նց է լինում։ Հայաստանում կա գաղափար հայտնի դոնոր և անհայտ։ Հայտնի դոնորը դա ինչ-որ մարդ է, որին բերում է պացիենտը։ Հասկացա, հա, եղբայրն է, ամուսնու, հա, կամ հա, ասենց ինչ-որ մի բան։ Այո, իսկ եթե դա անանիմ դոնոր է, ինքը իրանք չունի իր մասին ինչ-որ ինֆորմացիա, իհարկե ունենա միայն ֆենոտիպիկ տվյալներ, արյան խումբ, տվյալներ կրթության մասին, մասնագիտության և վերջ։ Այսի բժշկի սերում, այսի լավ դատաս բաներ չկա։ Հական էսի, այսի բժշկ։ Պավել Դուրովը Telegram հիմնադիրի չասես, որ ինքը 100 երեխու հայրան դոնորը։ Իշտ նսատ զարմացած է, եվ որ կարթացի։ Ատենց ֆիլմ էլ կար մի հատ, երբ որ մեկը ուսանող տարիներին գումարի համար սերմի դոնորը անընդհատ եղել ու 500 քանի երեխա ունի իրավանից, ու բոլորը ուզում էին իմանալ ով է իրանց հայրը, էլի, շատ հետաքրքիր էր։ Ուղղակի այստեղ այդ դիլեմայը առաջանում հետագայում, թե իրավաբանական, թե հոգեբանական ժառանգականության, ժառանգության հետ կապված, այնտեղ լիքը հարցերի հետ կապված մարդկանց մոտ կարան այտենց խնդիրներ ու հարցեր առաջանան։ Չէ, իհարկե դոնորները պաշտպանված են այդ օրումով, իրանց մասին ինֆորմացիա Հայաստանում, մենք իրանք չունենք տրամադրենք, բայց եվրոպական բանկերում կա այդպիսի գաղափար՝ բաց դոնոր։ Դա նշանակում է, որ երեխան, երբ որ դառնում է 18 տարեկան, ինքը իրավունք ունի ստանա ինֆորմացիա իր հոր կամ մոր, գենետիկորեն հոր կամ մոր մասին։ Այն շատ հետաքրքիր է։ Այո, բայց Հայաստանում դա արգելված է։ Այդպիսի գաղափար չկա Հայաստանում, մենտալիտետ եւ բանը ալիքը խնդիրների կարաբերի այդ բարագայում,
շատ-շատ հարցերի կարա առաջ կանգնեցին, ու մեր մենտալիտետը մի քիչ սարա կովկասյան, հա, sense բարձր լեռնային մենտալիտետը, ինքը լավ թե վատ, այդ արդեն ամեն մեկ իր համար որոշում է, լավ մենտալիտետը թե վատ, բայց հա դժվար է։ Մանավանդ շատ դժվար է մարդուն տարական ինսիմինացիայի տրամադրելը, որ մնաս դոնոր, հա, որովհետև շատ դժվար է, որ դու մարդուն բացատրում ես, որ ախր ստեղ գալիս է, գիտեք, որ դես Քրիստիան Ռոբերտոն ես խալը, որ հիվանդը գալիս է կոմոտ, որ բժիշկ ջան, սերմս լավ որակի չի, նայմս լավ որակի չի, հիմա դեպրաստացիտը, դու հիվանդին հարցնում ես, դու վատ ես միզում, ասում եմ չէ, շեքի շրջանում ցավեր ունես, ասում ես չէ, չգիտեմ ընդեղ ես ինչ ես, ինչ պրաստացիտ, այդ հիվանդություն է, որ ամեն ուրոլոգիական ինչ խնդրի չի բացատրվում, ասում եմ պրաստացիտ, հա, որ այդ խնդրի չի, բայց մարդը բացատրում ես հիվանդությունը, հստակ կլինիկա ունի, դու պիտի վատ միզես, այդ շատ ցավոտ, այրոցով, դու պիտի շատ լուրջ ցավեր ունես, ջերմություն պետք է ունենաս, չգիտեմ, լուրջ ինտոքսիկացիա գնում օրգանիզմի։ Այդտեղ էլ է խնդիրը գալի, որ երբ որ հիվանդին ասում ես, չէ, մի ժամանակ կորցրու քո, դու արդեն մոտեցել ես մի հատ ինչ-որ լուրջ տարիքի, 38-40 տարեկան ես, քո ժամանակն է գնաս դու արտամարմնային բեռնավորումը, ես հրաշակորս չեմ կարող ասերմը դզեմ, դու 28 տարեկանում, 25-ում չես եկել, մարդը նեղանում է, գնում է երկրորդ բժշկի մոտ, որ իր պրաստացիտն բուժում, եւս մի քանի տարի։ Այո, թայմինգը շատ կարևոր է։ Մենք խոսացինք ու այն պահը բաց թողեցինք Քրիստինա Ռոբերտովնա 2 միլիոն դրամ, երբ որ այդտեղ թիվ կա ինչ-որ մարդկասպես, որ արտամարունային բեղնավորում արժի 2 միլիոն դրամ։ Եկեք հասկանանք ինքա այդ թիվը, ու ինչքանով է մաքսիմալ, ինչքանով է մինիմալ, ու ինչ է մտնում է ծառայությունների մեջ, էլ ընդհանրապես։ Գիտեք, շատ տարբեր ձևեր կան արտամարունային բեղնավորումը։ Կա արտամարունային բեղնավորում բնական ցիկլում, երբ որ չեն օգտագործվում որևէ խթանիչ այդ հորմոնալ պրեպարատներ, որոնք բավականին թանկացնում են պրոցեսը, եւ որ նա կարող է այդ արժեքը լինի մոտ 600,000 այդ արտամարմնային բեղմնավորման, բայց երբ որ կիրառվում են խթանիչ հորմոններ, իհարկե արժեքը բարձրանում է։ Նաեւ արժեքը կարա բարձրանա, երբ որ կիրառվում է X-ի տարբերակ, երբ որ բեղմնավորումը արվում է X-ի տարբերակով, երբ որ ամեն ձվաբջիջը առանձին ասեղի միջոցով մենք բեղմնավորում ենք, դա օգտագործում ենք ծանր տղամարդու գործոնի դեպքում, երբ որ շատ ցածր է խտությունը, շարժունակությունը, մորֆոլոգիան կամ մարտեսն է բարձր, այդ դեպքում է կիրառվում։ Նաև մի մաս կա արժեքի, որը կազմում է սարեցումը սաղմերի, դա ես կասեի շատ կարևոր մաս է, կիրառվում է այն դեպքում, երբ որ մենք ունենք շատ էմբրիոններ և մի մասը մենք սարեցնում ենք։ Սարեցրած էմբրիոնները մեզ մեծ առավելություն են տալիս, և այդ էմբրիոնները մենք կարող ենք կիրառենք մյուս ցիկլերում, եթե մենք չստացանք հղիություն առաջի դեպքում, կամ օգտագործենք մյուս հղիություն ստանալու համար։ Անդադ ֆունկցիա և մնացած հարցերը։ Եկեք Քրիստիան Ռոբերտովնա, ամենակարևորը բարդություններից խոսանք, ինչ բարդություններ ունեն արտամարունային բեղմնավորումը, ինչ խնդիրների առաջ կարող է հանգեցնի, նո բժշկական միջամտությունն է, որոշակի ռիսկեր կան, կուզենք այդ ռիսկերից խոսենք մի հատ։ Ամենամեծ վտանգը, որը կար արտամարունային բեղմնավորման ժամանակ, դա գիպերստիմուլյացիայի համախտանիշներ, որը շատ ուրախալի լուր է, բայց արդեն կլինիկաներում չկա, և ժամանակակից կլինիկան պետք է աշխատի առանց այդ բարդության, քանի որ կան ժամանակակից սխեմաներ, պրոտոկոլներ, ժամանակակից հորմոնալ պրեպարատներ, որոնք թույլ են տալիս լիովին խուսափել և չունենալ հիպերստիմուլյացիայի համախտանիշ։ Նաև բարդություններից է արնաուստյունը ձվարանից, երբ որ մենք պունկցիա ենք կատարում, օրինակ 23 տարվա ընթացքում ես ունեցել եմ 2 դեպք, երբ որ անհրաժեշտ է եղել լապարոսկոպիայով կանգնացնել արնաուստյունը, ելի շատ հազվադեպ հանդիպող բարդություն է։ Ու շատ տհաճ։ Արնաուստյունը լուբոյ վիրաբույժի համար ամենատհաճ բարդությունն է, ինքն իրեն ներկայացնում։ Եվ ինչ որ բորբոքային պրոցեսները, որը ելի շատ հազվադեպ են հանդիպում, ունեցել եմ մի դեպք, երբ որ աբսես է ձևավորվել ձվարանի,
էլի շատ հազվադեպ հանդիպող 23 տարվա ընթացքում միտակ։ Դե ամեն դեպքում, բայց ասեք, որ այդ դեպքերը միշտ հիշվում են, որտեվ ինքը որտես դեպք չլներ, դուք դժվար ես հիշեք, ու տենց հաբուժշկի կյանքում դու լավ բուժված պացիենտների մեծ մասին կարող չես հիշում, բայց այն պացիենտի, ով որ բարդություն է ունեցել, անտանելի շատեր, օրինակ այսօր մեր պարզ օրինակ բերեմ, հիվանդի վիրատանից տեղափոխում ենք պալատ, հարազատ զանգում բժիշկ ականջից արուն է գալի, ես հիվանդից դուրս եմ եկի, արդեն ավտոն հետ եմ քշում, զանգել եմ անեսթեզիոլոգին, ասում եմ միջեք պալատ, ասես բանը, արդեն ինչ ես մտածում, ներքին արունավորությունը ինչ-որ բան, գնացի տեսա տեղափոխման ժամանակ ականջն է վնասվել, արուն է գալի, հիմա ես շնչեցի, ասենք որովհետև արդեն չգիտես ինչի պատրաստ ես, արդեն ուզում ես զանգես, արյուն պատվիրես, չգիտեմ ինչ-որ բան անես, ինչ խնդրի ես դու բախվում, էլի, ու այդ պահին, որ հասկացա, տենց լրիվ հանգստացա, որովհետև այդ բարդություններն է, որ մենք ուրոլոգ ունենք, Արմանը Ծատուրյան, ինքը ուրոլոգ է, ինքը մի անգամ հետաքրքիր լեկցիա կարդաց, իր կյանքում 20 ամենաշատ հանդիպած բանը, վիրահատական, ներվիրահատական բարդությունները, հա, դա սաղ կարդում են իրենց հաջողությունները, բան, Արմանը դուս եկավ ու կարդաց իր բարդ լեկցիա բաները, բարդությունները ինչ ա ունեցել, առնահոսությունը, ոնց աշխատել դրա հետ, ինչի հետևանքով առաջացավ բարդությունը, ոնց աշխատել, թեկուզ յատրոգեն խնդիր եկավ, բայց ինքը տենց դրամատիկ, բայց դա շատ կարևոր է, միանշանակ, ես այդ լեկցիայից ավելի շատ տենց սովորեցի, քան այն ֆանտաստիկ ինչ-որ բան, որովհետև ռեալ խոսում էր, կպանք ես անոթին, անոթը սկսեց առնահոսել, սենց արեցինք, սենց արեցինք, ես դեպքում լապարասկոպյան փոխեցինք բաց վիրահատական միջամտության, այլն այլն։ Գիտեք, ես շատ կուզեի, որ մենք այդ կուլտուրան ունենայինք մեր բժշկական ասպարեզում, քննարկել մեր կոլեգաների հետ բարդ դեպքերը և քո բարդությունները, ցավոք դա ամոթ է։ Ամոթ չես, դե շատ դեպքերում, երբ որ ես վերջես մտվիների վիրահատական բարդություն ունեցանք, այտենց լապարատոմիայի անցանք, հիվանդ իմա շատ լավ, ամեն ինչ լավ, փառք Աստծո, բայց երբ որ դու կիսվում ես, դու հասկանում ես, մարդը կոպիտ ասած գնա աչոկը հավաքում, դիմացիդ բժիշկ է, էլի շատ բան է, որ դու այսպես բարդություն ես, Աստծո, դուք չունենաք, բայց վիրա մենք ավակ վիրաբույժներից մեկին զանգեցինք, ասեցինք, այսպես խնդիր կա, ասում են, դառակ մարդ, դառակ քիրուրգ էլի այս պահին, ու այդ ներվիրահատական բարդությունները քեզ ավելի լավ բժիշկ են դարձնում, այդ մի պացիենտը քեզ ինձ տալչոկա տալիս, կարդալու, զարգանալու վիրահատությունների ժամանակ, որ դու արդեն հասկանաս, թե բարդ խնդիր, որովհետև իդեալական վիրահատել միշտ կարաս, բայց այդ վիճակով, երբ որ աննորմալ անատոմիայա, չգիտեմ ընդեղ, արնահոսող հիվանդա, հիվա, այդ վիճակներն են քեզ սարքում ավելի լավ բժիշկ, իմ կարծիքով։ Եվ կիսվել կոլեգաների։ Միանշանակ, այդ շատ կարևոր է, ու Կրասնադար, ես Կրայովայի առաջի հիվանդանոցում եմ անցել արդինատուրան, բանը հետաքրքիր, որ հեռախոսիս մեջ գրած լիքը մարդկանց անուն, գրած է, ես ինչ ԿԳԲ ազին, մարդիկ են գիտեն ԿԳԲ-ը, ասում ԿԳԲ չի, ԿԳԲ-ը էլի, ԿԳԲ-ը Կրայովայի կլինիկա բալնիցա, ոնդեղ մենք ամեն երկու շաբթի պրոֆեսոր Պարխանովի բանով, հա, ֆանտաստիկ մարդ է, մենք անում ենք case reporter, ու հիմնական հենց case reporter բարդությունների մահվան դեպք ունեցավ բանը, բաժինը, կպտի case report ներկայացնել մահվան դեպքի մասին, ինչի մահացավ պացիենտը, այդ ռեանիմացիաներից դուրս դենտեղ մահացություն բան, օրինակ վիրաբուժականում հիվանդ մահացավ, ինչի մահացավ, նրա համար չէր արվում, որ աչիտայց աներ կոպիտ, նրա համար էր արվում, որ տեղ 200-250 բժիշկ նստած, լսի վաղը հասկանա, որ սենց բարդությունը հնարավոր գործել, աշխատել ու ավելի լավ բժիշկ լինել։ Շնորհակալություն, որ մեր հրավեր ընդունեցիք, ելի եմ կրկնում, մեր համար մեծ պատիվ է ձեզ մեր տաղավարում տեսնելը, մեզ ձեզ բեղուն աշխատանքային տարիներ եմ աղթում, լիքը ճուտիկներ վազվզեն, այդ ինձ թվում է ուրիշ զգացողություն է, չէ, որ այդ երեխեքին տենում եք, ու այդ երեխեքը արդեն մեծ մարդիկ են, եթե 23 տարվա փորձուն եք, ու մինիմում մի հատ 23 տարեկան մի քանի հոգի արդեն կա, 22 տարեկան մի քանի հոգի արդեն երկրագնդի վրա պտտվում են, գուցե իրենց երեխեքն ունեն, գիտեք, ուղարկում են նկարներ, ու աչքերից չեմ ավատում, որ այդ երեխաները, օրինակ, համալսարաններում են արդեն սովորում, օրինակ, շատ են ամուսնանում են արդեն, իսկ եթե երեխեքը գիտեմ, օրինակ, ԱՄԲ-ի արդյունքում են ծնվում, այնպես հետաքրքիր է, այո, հա, ու նորմալ է դա, այո, հա, կարծիքով ասում եմ։ Դե բաժանորդագրվեք Վիտրոմետ բժշկական կենտրոնի Facebook-յան, Instagram-յան էջերին, հետևեք,
Քրիստիան Ռոբերտովնայի էջերը այդքան էլ ակտիվ չեն, բայց կարակ էջին գրեք, մոտենեք հորդատվության ու իմացեք, որ արտամարունային բեղմնավորումը արեստական չի, ինքը լրիվ բնական է, ուղղակի ձեզ մի փոքրիկ օգնում ենք, որ դուք ունենաք ձեր գենետիկ ինֆորմացիայի շարունակողներին։ Առողջ եղեք։